Օրինակ հիմա որ դուք դուրս գաք փողոց, ասելու եք թեկնածուի մասին։ Լինելու է թեկնածուի բան, այսինքն անում ենք, ում համար ենք անում, ինչի համար ենք անում։ Նայեք, Նարեկ ջան, փողոցը ուզեն, չուզեն, ընդունեն, չընդունեն, փողոցը չասեմ, հրապարակը։ Հրապարակը, այո։ Ուզեն, չուզեն, ընդունեն, չընդունեն, ոնց ուզում են պտտվեն, ինչպես ուզում են շրջվեն։ Այսօր հրապարակը առաջնորդ ունի, վերջ։ Եվ ով է։ Ես եմ դա։ Այո։ Եվ դա վիճարկելի չէ, եթե ուրիշ մեկը կա, կամ կան, խնդրեմ։ Չկա։ Ես հրապարակից չեմ գնացել, չեմ հեռացել, այս կամ այն ճանապարհով փորձել եմ, փորձում եմ եւ շարունակելու եմ փորձել։ Ինչ որ ասել եմ, դա էլ անելու եմ։ Ասել եմ, եթե մենակ էլ մնամ, չեմ գնալու։ Կապ չունի դա, բացարձակ կապ չունի, որովհետեւ ինձ համար արժեքներ գոյություն ունեն։ Ինձ համար ոչ նյութական շահ, ոչ էս, ոչ այն, ոչ մի բան չկա։ Ինձ իմ հետ հաշտ լինելն է, վերջ։ Աստծո հետ, իմ հետ, իմ ժողովրդի, իմ նահատակ հերոսների հետ։